Ողջույն ընկերներ, ես Գյուլիման Մարգարիտան եմ, Excelist ընկերության ներկայացուցիչներից մեկը։ Excelist ընկերությունը համացանցում հանդես է գալիս Excelist AM կայքով, Excelist Training Center Facebook-յան էջով, Excelist Club for Data Analysts Facebook-յան խմբով, MS Excel Online Lessons YouTube-յան ալիքով, Excelist Club Telegram-յան ալիքով և թվային սերունդ նախագծով։ Առաջարկում եմ այսօր միասին Power Query գործիքի միջոցով լուծենք մի շատ տարածված խնդիր, ինչպես մատրիցային տեսքի աղյուսակը վերածել աղյուսակային տեսքի աղյուսակի։ Իհարկե, եթե դա մենք անենք Excel-ի մեթոդներով, ապա պետք է բազմաթիվ անգամներ copy-paste անենք, որտեղ սխալվելու հավանականությունը շատ մեծ է։ Power Query-ն թույլ կտա այդ խնդիրը լուծել ընդամենը մեկ քայլ կատարելով։ Դրա համար, ընտրելով այս աղյուսակի ցանկացած վանդակ, գնում ենք Data menu, սեղմում հարցման հետևյալ տեսակի From Table Range։ Մի քանի վայրկյանից մենք կտեղափոխվենք Power Query Editor, որտեղ կտեսնենք մեր մատրիցային տեսքի աղյուսակը։ Power Query-ն ինքնուրույն մի քայլ է ստեղծել Change Type առաջարկելով մեր սյուներին տալ իր կողմից նախատեսված ֆորմատները։ Եթե մենք համաձայն ենք, կարող ենք թողնել, եթե ոչ, ապա կարող ենք այս քայլը ջնջել և մեր սյուների ֆորմատները որոշել ինքնուրույն։ Ապրանքների անվանումները պետք է լինեն տեքստային ֆորմատի, իսկ մնացած սյուների ֆորմատը դարձնենք ամբողջ թիվ։ Աջ click, Change Type, Whole Number։ Ահա, անհրաժեշտ է նշել ապրանքների անվանում սյունը, գնալ Transform menu և կկիրառենք հետևյալ հրամանը Unpivot Columns։ Այստեղից մեզ անհրաժեշտ է երկրորդ ենթահրամանը Unpivot Other Columns, որը թույլ կտա առաջին տեսքի մատրիցային աղյուսակը վերածել երկրորդ տեսքի աղյուսակին, այսինքն մենք ստացանք ցանկալի արդյունքը։ Այստեղ անհրաժեշտ է միայն փոխել այս վերնագիրը, գրել ամսաթիվ, ամիս, ներողություն, այստեղ գումար և վերջ։ Արդեն ունենք մեր ցանկալի արդյունքը։ Կարող ենք մեր հարցման անունը դնել վաճառքներ և ինֆորմացիան տեղափոխել արդեն Excel Sheet։ Գնանք Home menu, Close and Load, Close and Load to։ Ընտրենք առաջին տարբերակը, որը իհարկե լռելիային կանոնով է դրված, Table, և OK կոճակով դա հաստատենք։ Արդյունքում մենք ստացանք մեր կողմից նախընտրելի տարբերակը աղյուսակի, և եթե մենք օրինակ այս աղյուսակում ինչ-որ նոր արժեք ավելացնենք, ենթադրենք օրինակ բալ, 1 լիտր, մի քանի արժեք լրացնենք, մեզ մնում է թարմացնել մեր հարցումը, այսինքն մենք կարող ենք այստեղ սեղմել Refresh և ստուգենք արդյոք մեր նոր արժեքը ավելացավ թե ոչ։ Ահա, տեսեք, բալի հյութը ավելացավ որպես նոր արժեք։ Այսինքն ամեն անգամ Power Query-ն կրկին անցնում է մեր կատարած քայլերով և մենք այլևս այդ նույն պրոցեսը չենք իրականացնում, ընդամենը սեղմում ենք Refresh կոճակին։ Եթե ձեզ հետաքրքրում են մեր դասընթացները, ապա կարող եք այցելել Excelist AM կայք, այստեղ դասընթացներ բաժնից ընտրել ձեր կողմից նախընտրածը, օրինակ Power Query in Excel, հասկանալ քանի դասից է կազմված տվյալ մոդուլը, քանի ժամ տևողությամբ է այն լինելու, հասկանալ ուսումնական պլանը, այն ուսումնասիրել և հավանելու դեպքում կարող եք սեղմել գրանցվել կոճակին, որպեսզի մասնակցեք մեր դասերին։ Իսկ այսօրվա համար այսքանը, շնորհակալություն ուշադրության համար, կհանդիպենք։